NN Production-ը ներկայացնում է Ժորջ ջան, վերջի քաբաբները։ Տակ տակ քաբաբները վերջի։ Ախպերս տես ուտում, թե տանում ես ցավ։ Տանում ենք ախպերս, տանում ենք։ Տանում ես ախպերս։ Աբե մայոնեզ չլստես էլի բաբշե։ Աբո երկու հատ կանաչի ավել սրալի ցուցակի։ Ահա։ Աբե ինձ առանցող։ Քեզ առանցող խարեմ։ Հա։ Լավ ցավ։ Արդեն դրել ենք։ Արդեն դրել ենք։ Քեզ էլ առանցող քուրի ջան։ Առանցող, բայց արդեն դրածին ու սողով տալիս են հետո։ Եղավ, եղավ Ժորջ ջան։ Ինձ առանցող առանց քաբաբ։ Առանցող առանց քաբաբ։ Զմերուկի քչեփի խորովածնումներ։ Ինձ մենակ կանաչի կլցես ու վсё։ Լավ, անջան։ Լավ աշեպեջ պրինցիպը։ Լավ։ Աբրեք, աբրեք։ Աբե դա բարողները աչի։ Կանաչին ամոնով տաս տանեմ։ Ադիկ, ծնդը շնորհավոր ախպերս։ Ճիշտ է, դու ինձ այդքան էլ չես սիրում, բայց դե ոչինչ, յոլա տանում ենք, էլ էս 20 տարի յոլա տարել են, մի 50 այդքան է կտանենք, մի 100։ Առաջ պատ ենք ծեցում, հիմա էլ պատալոգ ենք ծեցում։ Քեզ ամենալավ բան էլ, Ադիկ ջան, այսքան էլ լուրջ, երեխեքից էլ անպակաս եմ զգալիս։ Միշտ ուրախությունների գնաս։ Երեխեքիդ հասցնես իրան նպատակին, քեզ էլ լիքը, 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 լիքը փող։ Այժմ ծնդը շնորհավոր։ Գիտեմ մեզ այդքանը շատ չես սիրում, բայց մենք քեզ շատ սիրում ենք։ Քեզ աշխարհում ամենալավ բաները երջանիկ ես, տնեցիքի գլխից անպակաս։ Առողջ ընտանիք ունենաս, միշտ ուրախ։ Ադիկ ջան, ծնդը շնորհավոր, քեզ ամենամենալավ բաներն եմ ցանկանում։ Երեխեքի գլխից անպակաս լինես, բոլորից անպակաս լինես։ Գայաշն էլ չէ շնորհավորում։ Ադիկ ջան, ծնդը շնորհավոր լինի, առողջ լինես, գործերիդ հաջողություն լինի, ընտանիքիդ գլխին լինես, ընտանիքիդ հետ։ Ու գնասին չելանես, ծնողներիցդ անպակաս լինես, ու գնասին չելանես, հարևաններից, ընկերներից, բարեկամներից միշտ լավ լինես։ Ինձ են ասում, հարստավես դեր չմոռանաս։ Արկա ջան, ծնդը շնորհավորում եմ ախպերս, քեզ ցանկանում առողջություն, երկար տարիների կյանք, ընտանիքիդ անպակաս լինես, գործը այնքան լավ է ինքը ջան, որ մեզ է միշտ պարտքով փոխած մարքեթի ժամանակին հավաքեց։ Արկած ջան, ծնդը շնորհավոր իմ կողմից, նաև Հայկի կողմից, ցանկանում ենք քեզ երջանկություն, ընտանիքիդ գլխից միշտ անպակաս։ Արկադի ջան, ապկո արկադիկո ինդիայի տرف سے جنمدن کی شبھ شبھ اچھی اچھی شبھ شبھ کامنائیں آپ جیو ہزاروں سال اور ہر سال کے دنوں ہو 50,000 اور یہ میری بیٹی ہے արկադի շնորհավորում եմ ծննդյանը Happy birthday! Happy birthday, Akari! Good luck!
مریم پیجا. سلامتی. ارمنستان خیلی خوبه، خیلی کشور قشنگیه، خیلی زیباه. جای دیدنی ارمنستان واسهتون بگم، کلیساش، معبدش، عرض شود خدمت شما که دریاچه سوان، تلکابین دره گلها، بیاید اینجا خیلی خوش میگذره. باهاتون حساب فاجعه. Ne avurdun arkası tınında. Hava yakam. Natası? Şuna var arkası tınında. Arkası. Happy birthday. Arkası. Tanjobi omedetto gozaimasu. Şunor havur arkası. Şunor. Şunor havur. Şunor havur. Aha. Arkası. Şanon. Dert. Şunor kafo hanarçi. Arkası. Arkası. Nas? Şunor havur arkası. Hey, what's up, my friend Arkadiy? Happy birthday! I'm ringing that for your birthday, okay? Happy birthday! Happy birthday! Thank you! Happy birthday! Happy birthday! Happy birthday! Sen ne böyle affırız?